Պարոն նախարար, ես ինչքան հասկանում եմ, տնօրենների ընտրության կարգը փոփոխության առաջիկայում չի ենթարկվելու էական, եթե այո, այդ հարցին ուղղակի համառոտ անդրադարձեք ձեր պատասխանում, բայց հարցը հիմնականում թերահար ուսուցման մեթոդոլոգիային է վերաբերվում, դուք ունեք արդեն որոշակի պատկերացում, ինչ ծրագրային փաթեթով է դա արվելու, արդյոք այդ տեխնոլոգիական ինֆրաստրուկտուրաների հագեցվածությունը նախարարությունը իր վրա է վերցնելու, այսինքն երաշխիքային դաշտ ստեղծելու է, որ այդ ամեն ինչը ճիշտ է աշխատելու, և արդյոք մենք սա չենք դիտարկում որպես ժամանակավոր լուծում, որովհետև ես ինչքան գիտեմ, ինքը համարվում է նվազ արդյունավետ, որքան քան ուսուցիչ աշակերտ շփումը, և հետագայում այդ չգիտեմ դպրոցների կոնսոլիդացիայի կամ դասարանների խտացման, չգիտեմ ուսուցիչների կազմի փոփոխությունների կամ զարգացվածության ձևով փոխենք այս դասավանդման մեթոդը, և ինչքան եք նախատեսում, որ ինքը կտևի այդ թերահար ուսուցման ծրագիրը։ Երկրորդ հարցից կամ Վանթևոսյան, սա նորմալ գործընթաց է արդեն աշխարհի նույնիսկ ամենազարգացած երկրների համար, որովհետև ամենազարգացած երկրները ունեն ուսուցիչների պակասի խնդիր։ Մենք ուսումնասիրել ենք, ես անձամբ ուսումնասիրել եմ Կանադայի փորձը, Ավստրալիայի փորձը, և հեռավար ուսուցման այս համակարգի ներդրումը զգալի օգուտներ է տալիս։ Ես անձամբ կարող եմ, օրինակ, Հայաստանում իրականացված պիլոտներից մեկի անտառամեջի օրինակը բերեմ, որ տարիներ շարունակ այդ համայնքում չի եղել ֆիզիկայի ուսուցիչ, և ըստ էության այդ երեխաների ատեստատում բացակայել է ֆիզիկայի գնահատականը, և այդ պիլոտի արդյունքում մենք ստեղծեցինք մի իրավիճակ, որ հեռավար ուսուցման միջոցով այդ երեխաները սկսեցին այդ առարկան ուսուցանել։ Հեռավարի տարբեր մեթոդներ կան, երբ որ ուղիղ տեսակապի միջոցով է դա իրականացվում, մենք դա կոչում ենք հեռավար ուսուցման կենտրոնից, և երկրորդը կա անհամաժամանակյա մեթոդը, որը ծրագիր է մշակված, և այդ երեխան ցանկացած պահի կարող է մտնել, այնտեղ իր նյութը վերցնել, թեստերը լրացնել, հարցեր ուղղել և մասնագետ այնտեղից պատասխանի, բայց սա նվազ արդյունավետ է, որովհետև կարգապահության հետ կապված խնդիրներ են առաջանում։ Արձագանք, պարոն Թևոսյան։ Շնորհակալություն, և արդյոք վերցնում է իր վրա ուսերինը տեխնիկական հագեցվածությունը ապահովելու, այսինքն ծախսերի մասով կարողանում ենք դա փակել կամ կարող ամեն տեղ ամեն ինչ նորմալ արդեն արել ենք նորենք անցնում, և մեկ էլ տնօրենների ընտրության կարգի հետ կապված, այսինքն ինքը չի հեղափոխական փոփոխություն չի լինելու, մենք գնում ենք իրան տենց թավշյա ճանապարհով փորձելով այդ նույն կարգը, որտեղ չի աշխատում ոնց որտեղ, ես մի անգամ եղել եմ մի տնօրենի ընթացքում, ամեն ինչ նորմալ է լինում, բայց արդյունքում եթե մենք սենց ասեմ անձնական քաղաքական միջամտություն չենք ցուցաբերում մեր ուզած տնօրենին նշանակելու, միշտ գտնվում է որևէ մեկը ինչ-որ մի ցածր օղակում, որը այդ նախաձեռնողականությունը ցուցաբերում է եւ աշխատում է խորհուրդների հետ, խորհուրդներն էլ այն իմաստով այդ իներցիայի ուժով տենց առանձնապես շահագրգռված էլ չեն մտածելու, թե դպրոցի ապագան ինչա լինելու կամ տնօրենը ոնց է զարգացնելու այդ դպրոցը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Թևոսյան, այդ միանշանակ չէ, որովհետև մենք անցկացնում ենք հարավոր մրցույթներ և բողոքներ ունենք դրանցից փոքր տոկոսից, և այս մեթոդը իրականում արդյունքներ էլ տալիս է և լավ մասնագետներ կարողանում ենք ընտրել։ Հիմա մենք նաև տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության հետ քննարկում ենք մի տարբերակ, երբ որ ավելի մեծացնելու ենք դպրոցներում մանկավարժական խորհրդների և ծնողների խորհրդների կշիռը խորհրդների մեջ, որպեսզի պատասխանատվությունը առավելագույնը լինի նրանց վրա, և նրանք որոշեն, թե իրենց դպրոցում որ թեկնածուին են ուզում, որ տնօրեն լինի, որովհետև շատ հաճախ ես համակարգով, երբ որ վիճելի պահեր են լինում, մեղադրում են կառավարությանը 4-4-ի դեպքում իբր իրենց թեկնածուին նշանակելու, հիմա մենք այդ 50+% ենք նախատեսում մանկավարժական խորհրդների և ուսուցչական խորհրդների համար, որպեսզի այդ պատասխանատվությունը իրենք զգան, բայց այնտեղ շատ լուրջ մեխանիզմներ ենք դրել, որ այստեղ էլ ռիսկերը զգալի նվազեցնենք, ինչ վերաբերում է հեռավար կրթության կենտրոնին, մենք այն կոչում ենք հեռավար ուսուցման կենտրոն, հիմա որոշ չափով կտակը
կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնը իր վրա վերցրել է եւ նախնական աշխատանքներ տանում է, հետո իհարկե սկզբնական փուլում գոնե պետությունը իր վրա սա պետք է վերցնի, որովհետեւ սա բավականին մեծ համակարգ է եւ ծախսատար է, հետո կարող է լինել նաեւ արտապատվիրակման տարբերակ։